Ողջույն փոքրիկներ։ Հուսով եմ շատ լավ եք։ Այսօր ձեզ հետ շատ հետաքրքիր աշխատանք ենք պատրաստելու մեր Աստվածաշնչյան պատմություններ հաղորդաշարից Միլենայի հետ։ Ողջույն, Միլենա։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Լավ։ Պատրաստ ես միասին հետաքրքիր աշխատանք պատրաստենք։ Այո։ Ահա, ես գիտեմ, որ դու պատմել ես Նոյան տապան պատմությունը։ Ճիշտ է։ Այո։ Ահա, շատ լավ։ Իսկ ասես մի փոքր Նոյան տապան պատմության մասին։ Երբ Ադամից ու Եվայից շատ տարիներ են անցնում, նրանց ծերունդները շատ են չարանում եւ Աստված նրանց ցանկանում է պատժել, բայց մի արդար մարդու են նա տեսնում եւ այդ մարդուն պատվիրում է որպեսի մեծ տապան կառուցի։ Ո՞վ էր այդ մարդը։ Նոյը։ Ահա, շատ լավ։ Ուրեմն մենք հիմա կվերցնենք թուղթ, երեխաներ, գունավոր մատիտներ եւ մկրատ։ Սկսեցինք։ Թղթի վրա արի նկարենք ամպեր, ծիածան եւ փոքրիկ տապան։ Դա ու սկսենք ներկել։ Սկսի։ Միլենա, այս տապանում ովքեր կային։ Նոյներ, իր ընտանիքը եւ կենթանիներից զիկսիկ։ Բոլոր կենթանիներից։ Այո։ Պատկերացնում ես, ինչքան մեծ է եղել տապանը, որ այդքան կենթանի է տեղավորվել այնտեղ։ Շատ հետաքրքիր է։ Իլենա, իսկ երբ բոլորը արդեն տապանում էին, ի՞նչ է տեղի ունենում հետո։ Այնտեղ նաև ցանկանում է իմանալ, թե արդյոք վերջացել է ջրհեղեղը։ Նա ջրհեղեղ է լինում։ Այո, ջրհեղեղ է լինում եւ հետո նույն իր ընտանիքի եւ կենթանիների հետ մտնում է տապանի մեջ։ 40 օր եւ 40 գիշեր անձրև է տեղի ունենում։ 40 օր եւ 40 գիշեր։ Եվ հետո ջուրը ինչ է լինում։ Հետո ջուրը ցամաքում է եւ նույն իր ընտանիքի եւ կենթանիների հետ դուրս է գալիս տապանից։ Իսկ ծիածանը ինչ խորհուրդ ունի։ Որ Աստված երբեք աշխարհը ջրհեղեղով չի կործանի։ Ինչ հետաքրքիր է։ Այսինքն ծիածանը այն նշանն է, որ այլ երբեք ջրհեղեղով մարդիկ չեն կործանվի։ Ետ։ Կամի։ Գրեցիք ես պատկերել, կեցես Միլենա։ Հիմա տեսեք երեխաներ, մենք ավելորդ հատվածները դուրս ենք բերել եւ հիմա թուղթը, տես Միլենա, այս ուղությամ պետք է ծալենք մեջտեղը հավասար։ Այսպես։ Գցես։ Բացում եմ։ Այսպես ենք ծալում։ Եվ հետո այսպես։ Եվ հետո տապանի ուղությամբ հետ ենք ծալում թուղթը։ Այսպես տեսեք երեխաներ, որպեսզի թեքենք եւ միայն տապանը երևա։ Ահա։ Դերջ։ Տեսնեմ։ Ահա։ Տեսեք երեխաներ, այսպեսի տեսք պետք է ունենա մեր աշխատանքը։ Եվ ի՞նչ էր պատահել։ Պատկերացնենք, որ այս նկարը մեզ ցույց է տալիս եւ հուշում է այն մասին, որ դեռևս ջրհեղեղը եւ տապանը նոր կանգնել է Սարի գագաթին։ Չէ՞, Միլենա։ Այո։ Իսկ երբ որ նկարը այսպես բացում ենք, բալիկներ տեսնում ենք այն գեղեցիկ յոթնագույն ծիածանը, որը նշան էր
որ Աստված երբեք աշխարհը ջրհեղեղով չի կործանի։ Այո, կեցես, որ Աստված այլևս ջրհեղեղով չի կործանի մարդկանց եւ աշխարհը։ Շատ հետաքրքիր աշխատանք է ստացվել։ Հավանեցիր դու, Միլենա։ Այո։ Իսկ ոգնես, որ ընկերներդ էլ պատրաստեն այս աշխատանքը։ Իհարկե։ Շատ բարի, շնորհակալություն, որ այսօր իմ հյուրն էիր, հուսով եմ նորից կհանդիպենք, քեզ ասում եմ հաջողություն։ Հաջողություն։ Դե ինչ երեխաներ, այսօր այսքանը, շնորհակալություն, որ դիտում եք մեր բոլոր հոլովակները եւ պատրաստում եք տանը, կսպասենք ձեր աշխատանքներին, հաջողություն։